Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ պետք է շարունակենք մեր եթերը խոսելով կրկին երեխաների ու այս անգամ Ամանորի հրաշքի մասին, որովհետեւ դեկտեմբերի 18-ից Պատանի հանդիսատեսի թատրոնը ներկայացնելու է Կատվի տունը Ամանորյա ներկայացումը։ Այսօրվա մեր հյուրերն են ռեժիսոր Հասմիկ Սուվարյան եւ դերասանուհի Նազիկ Բաղդասարյան։ Բարի լույս։ Բարի լույս։ Եկեք միանգամից զրուցենք ներկայացման մասին, ինչ ներկայացում է եւ ինչու այն ընտրվեց այս Ամանորյա ծրագրի համար։ Ներկայացումը պիեսի ընտրությունն է կատարել է թատրոնի գեղարվեստական Գոռ Մարգարյանի կողմից, առաջարկը եղավ, որ թատրոնում ուզում են այդ հեքիաթը տեսնել, ինձ շատ է դուր գալիս գաղափարը դասական ստեղծագործություններին անդրադառնալու հետ կապված, որովհետև միշտ դասական ստեղծագործությունների մեջ ասելիք կա, որը երբեք ժամանակավրեպ չէ։ Եվ մենք փորձել ենք դասական հեքիաթը, որը ծանոթ է մեզ, ծանոթ է մեր ծնողներին, մեր սիրելի ստեղծագործությունն է մուլտֆիլմի եւ ֆիլմի տեսքով վերադարձնել նորից մեր մանուկներին։ Ասելիքը, որը կա այդ ստեղծագործության մեջ, կարծում եմ այսօր դրա կարիքը կա, որովհետև մենք մի փոքր թե մեծերը, թե փոքրերը կարծես թե ամփոփված իրենց մեջ չեմ փորձում նաև մտածել, որ գուցե կողքից ինչ-որ մեկն իրենց կարիքն ունի եւ այս ստեղծագործության մեջ հենց երեխաներն են այն մաքուր, ամբից էակները, որոնք որ կարողանում են այդ սերը փոխանցել դիմացի մարդուն, կախված չէ այն վիճակից։ Նա հարուստ է, աղքատ է, իրեն օգնել է, իրեն չի օգնել, այսինքն անպայմանական սիրո մոդելը երեխաների մեջ է եւ դա կարեւոր ուղերձ է, որ ուզում ենք երեխաներին փոխանցել։ Հիանալի է, Հասմիկ, բայց գիտենք, որ սա նշենք մեր հեռուստադիտողներին, որ Հասմիկ Սուվարյանը հիանալի դերասանուհի է եւ այս երկու մասնագիտությունները համատեղել, սա ձեր առաջին փորձը չէ կրկին մանկական ներկայացումների, դուք սկսել եք ամենադժվարից մանկական ներկայացումներ։ Նախորդ փորձառությունը այս դեպքում արդեն օգնում է եւ գիտեք, թե ինչը կարող է հետաքրքրել ու հուզել երեխաներին։ Ոչ միայն ինձ համար կարևոր է որպես դերասանուհի մոտենալը, ինձ համար որպես դերասանուհի շատ հետաքրքիր է խաղալ մանկական ներկայացումներ, որովհետև դահլիճում տիրող աուրան այնքան մաքուր է ու անկեղծ է, որ դու չես կարող խաբել։ Ակամայից դու այդ ժամանակ լինում ես անկեղծ եւ պետք է լինես շատ բաց։ Նույնը նաեւ ռեժիսորի պարագայում է, որովհետև երեխաների հետ աշխատելու պարագայում դու մաքրագործվում ես։ Այսինքն թեման, որ բարձրացնում ես իրենց համար, նաև ընթացքում կարծես մաքրում է քո ներսում եղած այն ծուռ գծերը, որոնք որ կյանքի թոհու բոհի մեջ գուցե դու ինչ որտեղ վրիպել ես որոշ հարցերում։ Կամ չենք նկատել։ Եվ հեքիաթը ի վերջո մեզ այսօր նույնպես շատ պետք է։ Ես սիրում եմ մանկական ներկայացումներին անդրադառնալ այնպես, որ ծնողները նույնպես գան նայեն եւ իրենց հետ ասելիք ունենան տուն տանելու։ Նազիկ, մի փոքր խոսենք ձեր կերպարի մասին, ինչ կերպար է, ինչ ասելիք ունի, մի փոքր կմանրամասնեք։ Նախ ասեմ, որ երբ առաջարկը ստացա, շատ ուրախացա, որովհետև սա իմ ամենասիրելի մուլտֆիլմներից մեկն է, ոչ միայն իմ, այլ նաև իմ ընտանիքի, երբ փոքր էի մամայիս հետ էի նայում, հիմա բալիկներիս հետ եմ նայում, ու երբ իմացա, որ Կատվի դերակատարում եմ հանդես գալու, շատ ուրախացա, որովհետև շատ ասելիք ունի Կատուն եւ ես կարծում եմ, որ կփորձեմ ամեն կերպ այնպես անել, որ թե մամաները տենց հետաքրքրությամբ նայեն, թե բալիկներին ինչ-որ բան հասցնեմ։ Խոսենք նաև փորձերից, որովհետև բուռն փորձեր են հիմա թատրոնում, ինչ փուլում են գտնվում մինչև դեկտեմբերի 18-ը արդյոք վերջնական այն էտապն է, երբ զգեստները, դեկորացիան, ամեն ինչ պատրաստ է։ Այո, սա ամենագեղեցիկ էտապն է, երբ որ քո ստեղծագործությունը արդեն մոտենում է, արդեն դու տեսնում ես շատ հեքիաթային սիրուն դեկորացիա ունենք, զգեստների նկարչուհին եւ բեմանկարչությունը Լուսինե Խաչատրյանի եւ մենք փորձել ենք ստանալ հեքիաթ, որը պետք է առանձնանա նախ եւ առաջ իր ոճով։ Որովհետև մենք օգտագործելով պայմանական թատրոնի սկզբունքը շատ գունագեղ եւ նորովի ենք մատուցում այս հեքիաթը։ Մեր հատուկ ներկայացման համար գրվել է երաժշտություն, երգեր, Նարեկ Կոսմոսն է մեր երգերի հեղինակը, այսինքն մենք փորձել ենք ամեն կերպ խուսափել մուլտֆիլմի երաժշտությունը ներկայացման մեջ օգտագործելու մտքից, բոլորովին նոր հատուկ ներկայացման համար գրվել է երաժշտություն, Պարերը բեմադրվել է Միլենա Խաչատրյանը, դարձյալ ժամանակակից, տեմպով, բայց շատ կարևոր անդրադարձ պահպանելով դասականությունը, մենք փորձում ենք նոր շնչով մատուցել այդ հեքիաթը։ Մենք այդ փուլում ենք արդեն պրագոների շրջանը, ես արդեն չեմ միջամտում ուղղակի նստում ժպտում եմ,
Ամենագեղեցիկ փուլն է, ես կարծում եմ։ Հետաքրքիր է այս ընթացքում փորձերի, քանի որ աշխատակազմից, թե դերասաններից, թե թատրոնի աշխատակազմից շատ շատեր ունեն երեխաներ, նաև դուք հասցրել են արդյոք երեխաները տեսնել ներկայացման վերջնական այդ պրագոնային փորձերը եւ ինչ դիտարկումներ են անում նրանք։ Օրինակ ես աշխատում եմ հենց պրեմիերային կամ ներկայացման ընթացքում վերել, որպեսզի երեխաներին հետաքրքիր լինի, բայց ես կարծում եմ, որ հաստատ կհավանեմ, որովհետև շատ գունագեղ է, շատ հեքիաթային է ու երաժշտություններն էլ մի այլ աշխարհ են, ամեն ինչ շատ գեղեցիկ է, այնպես որ համեցեք Պատանի հանդիսատեսի թատրոն։ Մենք որ այդպես է լինելու, իսկ կարող է անակնկալներ լինեն, թե չկան անակնկալներ ներկայացման։ Ես կարծում եմ ամբողջ ներկայացումը իրենով արդեն անակնկալ է լինելու, որովհետև շատ տարբերվում է այդ դասական մուլտֆիլմից։ Իհարկե, ինչպես նշեց Հասմիկը, պահպանելով շատ կարևոր կետեր։ Քանի որ Կատվի տունը բուն ամանորի ներկայացում չէ, որտեղ ձմեռ պապիկն է գալիս եւ այլն, արդյոք կմնա թատրոնի խաղացանկում որպես մանկական ներկայացում։ Նախ ասեմ, որ մենք հետաքրքիր ստեղծագործական մոտեցում ենք ցույց տվել, չբացելով գաղտնիքները, մեր մոտ ձմեռ պապը որպես այդպեսին հայտնվում է եւ հայտնվում է շատ ասելիքով եւ հյուսված հեքիաթի մեջ, դա մեր ստեղծագործական մոտեցումն է եւ բնականաբար հետո արդեն ներկայացումը տեղ կգտնի խաղացանկում, որովհետեւ շատ կարեւոր է այս նմանատիպ դասական հեքիաթների առկայությունը։ Ես կարծում եմ նաեւ այս ներկայացման առանձնահատկությունը դերասանական կազմն է, երբ ես առաջին անգամ եկա շփվելու թատրոնի հետ, ինձ շատ ուրախացրեց կազմը, որի հետ ես աշխատելու եմ, որովհետև պրոֆեսիոնալ մարդիկ են, տարիների վաստակ ունեցող մարդիկ եւ թվում է թե մանկական ներկայացումները կարելի է խաղալ ձեռքի հետ, ամանորը կարելի է խաղալ, բայց այն մոտեցումը, որ իրենք են ցուցաբերում ներկայացումներին, այսինքն փորձելով խաղալ կենթանի, միևնույն ժամանակ առաջ բերել մարդկային տիպը, ով է այդ մարդկային ինչ տեսակ ունի խոզը, ով է ակլորը, ով է հավը, այսինքն այդ ստեղծագործական աշխատանքը, որ դերասանը շատ լրջորեն փորձում է կերպարանափոխվել, որպեսզի ասելիք ունենա իր կերպարը, լինի գունեղ երեխաների համար ակնահաճո, միևնույն ժամանակ ասելիք ունենա։ Ինձ շատ հաճելի էր այս պրոցեսը։ Նաև շատ բարդ աշխատանք է, բայց Նազիկ նաև ստեղծագործական դերասանական խմբի անունից որպես ներկայացուցիչ որքանով էր թատրոնում հետաքրքիր նոր ձեռագիրը։ Հասմիկին ճանաչում եմ շատ վաղուց ու երբ իմացա, որ իր հետ ենք աշխատելու, շատ ուրախացա, որովհետև շատ սիրում եմ։ Շատ հետաքրքիր է անցել, շատ սահուն են անցել փորձերը, այսինքն խոչընդոտներ չեն եղել ու շատ սիրո մթնոլորտում, ասա Հասմիկ։ Մենք բոլորս իրար շատ սիրում ենք ու շատ սիրով ենք ստեղծագործում։ Երբ թատրոնում սերը նույնիսկ մի քիչ պակասում է, գործը հաջողության չի հասնում, սա այդ դեպքերից չէ։ Եվ հիշեցնենք հեռուստադիտողներին, որ դեկտեմբերի 18-ից Պատանի հանդիսատեսի թատրոնը իր դռները բացելու է Կատվի տունը ներկայացման, բայց իհարկե պետք է հետևել նաև խաղացանկային մյուս ներկայացումներին, կարող ենք նաև այստեղ նշել, քանի որ առիթ քիչ ենք ունեցել պատմելու, թատրոնը վերաբրենդավորվել է, նորովի է ներկայանում հանդիսատեսին, շատ նոր ներկայացումներ կան եւ պահպանված լավագույն հին խաղացանկային ներկայացումները։ Ներկայացումից դուրս ինչ նորությունների սպասենք ձեզանից։ Թատրոնի շրջանակներ։ Գուցե նոր նախագծեր։ Նոր նախագծեր, նոր ներկայացումներ։ Մեր թատրոնը իհարկե շատ բուրըն աշխատում է եւ ներկայացումից, ամանորյա ներկայացումներից հետո մենք ունենալու ենք միանգամից մի քանի ներկայացումների սեղանի շուրջ աշխատանքներ, որոնք իհարկե սպասվում են հրաշալի պրեմիերաներ, ես էլի չեմ ուզում փակագծերը բացել, բայց հրաշալի, այո, ունենալու ենք նորություններով։ Հասմիկ, ձեզ մոտ, ես բնականաբար հայրաքաղաքից եք գալիս։ Ես երազում եմ վերադառնալ նաև իմ դերասանական կյանքին, որովհետև այնտեղ ավելի հարմար ու հանգիստ է եւ դու վայելում ես բեմը, շատ դժվար է այսօրի աշխատանքը, բայց միևնույն ժամանակ իմ մտքում դարձյալ նոր ներկայացումներ, բեմանդրելու գաղափարներ կան եւ դա հանգիստ չի թողնում ինձ եւ մի տեսակ վարակվել եմ այս գաղափարով։ Շնորհակալ աշխատանքը։ Մանկական թե այս անգամ մեծերին կարող ենք անդրադառնալ։ Առայժմ մանկական, հետո գուցե նաև մեծերին։ Բայց չենք մոռանում, որ անգամ մանկական ներկայացումների օգնությամբ դուք փոխանցում եք ասելիք մեծերին, այնպես որ սա ոչ միայն մանուկների համար է հիանալի հնարավորություն կտրվել իրականությունից, սոցհարթակներից եւ տեղափոխվել այն հեքիաթ, որը ստեղծել են Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Շնորհակալ ենք անչափ, որ առավոտը սկսեցիք մեզ հետ։ Ձեր ժամանակը շատ չենք խլի, որովհետեւ գիտենք հիմա թատրոնում փորձել։ Շնորհակալ ենք շատ։ Մենք նույնպես շնորհակալ ենք հրավերի համար։ Սիրով։
Դե ինչ սիրելիներ, շարժվենք առաջ, լսենք երաժշտություն։ Լսենք երաժշտություն։